պետք է սկսենք նախաբանով, ներածականով, որտեղ պետք է քննարկենք այն հարցը, թե ինչ բան է մշակույթ, և երկրորդ, ինչ բան է ազգային մշակույթ, դեպի եթե մենք չհասկանանք, թե ինչ բան է մշակույթը, նրա պատմությունը, նրա առանձնահատկությունները, նրա թերը, նույնպես ընդառնել չենք. Ուրեմն, ինչ է մշակույթը? Մարդ էակը ստեղծվել է, գոյություն ստացել։ Որոշակի կենսաբանական, հոգեկան և իմացական արժանիք, մարդը իր գենսաբանական կառուցվածքով էապես տարբեր է մյուս բոլոր կենդանիներից։ Նման կողմեր անհասկանալի։ Նմանությունը այն է, որ բոլոր կենդանիներն բնության մեկ մասն են, բոլորն էլ բնությանը կբաշխանեն, բնությունեն անբաժանելի են, այդպես էլ մարդը, դեպար այս առումով շատ ընդհանուր գծերկը։ Ընդհանուր գծերկը այն պայմանով, որ բոլորն էլ այս նույն միջավայրի մեջ կապրին, այս նույն միջավայրի ծնունդն են, այս նույն միջավայրով գսան, օդը, ջուրը, արևը, դեպար նրանց ամբողջ բնական միջավայրը, իրենց ամբողջ նյութափոխանակությունը նույնն է։ Նրանք ընդհանուր են կան նաև գենսաբանական շատ գործոններով, նյութափոխանակությունը, ազգալու կարողությունը, փոխադարձ ազդելու և ազդվելու կարողությունը, և տարբեր այսպես։ Ինչքան զարգացած են բնության մեջ եղած մյուս մարմինները, այնքան մարդու հետ նրանց ընդհանրությունը ավելի մեծ է։ Բայց մարդը բնության մյուս բոլոր կենդանիներն տարբեր են։ Օրինակի համար, մարդու և կենդանիների տարբերության ամենակարևոր գիտելն մեկը այն է, որ կենդանին կգործե փնաստորեն, իսկ մարդը փնազդի հետ միասին ունի նաև բանականություն մտածելու, կշրախատելու հատկությունը։ Երբեմն այո, փնաստը գրնա շատ ավելի օգտակարը լա հարմարվելու, գործելու համար, քան բանականությունը։ Այդպես գրնա, որ ադամարվար երբեմն կենդանիները իրենց գործողություններու մեջ, նազդային գործողություններու մեջ, ավելի իրենց կյանքի գոյատևմանը առակ և օգտակար գործեն, քան թե մարդը իր խելքով, բայց բանականությունը շատ սահմանափակ է։ Մյուս տարբերությունը, որ ամենակարևոր տարբերություններն մեկն է, գենթանին եղած գոյություն ունեցողին կհարմարվի, իսկ մարդը կստեղծե չեղած բաներ։ Օրինակի համար, կենդանին բնաստորեն գրնա իրեն համար տուն շիներ, շատ ճարպիկորեն, որնա մարդ չի գրնա երբեք մեղվի պետագը շիներ, շատ ավելի դժվարությամբ կշիներ, մեծ գործիքները օգտությամբ կշիներ, իսկ մեղուն իր բնաստորը կշիներ։ Բայց գենդանին երբեք չի կարող մեքենա շինել, արվեստի գործ նկար գործել, չի կարող ստեղծագործել երևույթներ, որոնք չկան, իսկ մարդը կարող է ստեղծել։ Հետո համար, ահա, մարդը ունի հատկություններ, որոնք կենդանուց տարբեր են։ Այս հատկությունները, եթե վերցնենք, կարող ենք ասել, որ մարդու հարաբերությունները կարող ենք չորս տեսակ յուրահատուկ հարաբերություններ նշել, որոնք կենդանին չունի։
մեկ հարաբերությունը մարդու հարաբերությունն է իր ստեղծողի Աստծո հետ։ Կենդանին այսպիսի հարաբերություն չունի։ Եվ երբեմն պատահական չէ, որ որոշ հեղինակներ կսեն, թե մարդ լինելու համար պետք է հավատացյալ ու մարդկային հարաբերության բարդաթիր պաղատրամասերեն մեկն է մարդ Աստված հարաբերությունը։ Կենդանին այդ հարաբերությունը չունի։ Եվ երկրորդ, մարդ հարաբերությունը, մարդկային հարաբերությունները, կամ ինչպես կասենք, ընկերային հարաբերությունները, որ չունեն կենդանիները, անոնք ունեն վնասդային փոխադարձ կենսաբանական հարաբերություններ, biological relations, բայց չունեն ընկերային հարաբերություններ։ Եվ երրորդ, որը երկուսի մոդել գա, բայց տարբեր ձևով, դա հարաբերությունն է բնության հետ, մարդու հարաբերությունը բնության հետ, կենդանին էլ հարաբերություն ունի բնության հետ, բայց կենդանի հարաբերությունը նոր բնություն չստեղծեր, մարդու հարաբերությունը բնության հետ նոր բնություն կստեղծեր։ Բնականաբար կենդանին իր հարաբերություններու մեջ մեքենա չէ ստեղծած, օդանավ չէ ստեղծած, շենքեր չէ ստեղծած, նոր տեսակի ծաղիկներ, նոր տեսակի բույսեր, նոր տեսակի կենդանիներ չէ ստեղծած, այլ լավագույն դեպքում ինքը իրեն հարմարեցուցած է նոր բնական պայմաններով։ Այսինքն մարդու հարաբերությունն է բնության հետ, որը Եվ չորրորդ հարաբերությունը, դա մարդու հարաբերությունն է ինքն իր հետ, որը կենդանի չունի։ Ամենակարևոր հարաբերություններեն մեկն է։ Ինչքան մարդ զարգացած է, այնքան ինքն իր հետ հարաբերությունը ավելի զորավոր է։ Ինչքան մարդ ավելի քիչ իր հոգեկան աշխարհին, իր իմացական աշխարհին ուշադրություն դարձած է, այնքան ինքն իր հետ հարաբերություն չունի, ինքը իր խրճի հետ խոսիլ չի կրնա։ Ինքն իրեն այդ հարաբերություն ունենալու համար մարդ պետք է զորավոր բանականություն ունենա, ինքը իրեն բաժնե երկու մասի, ասիկա ես եմ, ասա միշտ ես է, և ես եսիս հետ կխոսիմ, եսս մեկը որպես դատավոր, հասկացող, արժեկավոր, միշտ ես էլ որպես գործող, կատարող, այս եսի և եսի հարաբերությունը եթե չլա, մարդու խիղճը չլա, մարդու աբաշխարությունը չլա, մարդու ինքնագարժեքավորումը չլա, մարդու գադրելագործումը չլա, ամարդկային առանձնահատկությունները այս չորս հարաբերությունները։ Այս չորս հարաբերությունները իրենց էությամբ այնպես գազդեն, որ մարդիկ կստեղծեն բաներ, որ գոյություն չեն ունեցած իրենց եղած ժամանակ, իրենց կալով կստեղծվին։ Ամեն մեկ մարդկային սերունդ ամեն ժամանակաշրջանի մեջ իր Աստծո հետ ունեցած հարաբերությամբ, իր մարդու հետ ունեցած հարաբերությամբ, իր բնության հետ ունեցած հարաբերությամբ և ինքն իր հետ ունեցած հարաբերությամբ կստեղծե արժեքներ։ Այս ստեղծած արժեքները կոչվին մշակույթ։ Կոչվին մշակույթ։ Մշակույթ, culture։ Բրե մշակույթ ստեղծելու համար մարդում պետ գլա այս չորս հարաբերությունները։ Նայած թե այս չորս հարաբերություններեն, որը ավելի թույլ է, որը ավելի զորավոր է, այդպիսին էլ գլա մշակույթը։ Եթե ենթադրենք, կտիրապետե այդ հարաբերության մեջ միայն մարդու հարաբերությունը բնության հետ, մարդկային մշակույթը մեկ կողմանի գնա։ Մյուսները թերի գնա։ Կրնա շատ մեքենա լալ, կրնա շատ թրամը լալ, բայց մարդու և մարդու կյանք անհամը լալ։ Եվ այդ մշակույթը ստեղծելու ժամանակ չէ ազդած անոր վրա մարդու և մարդու հարաբերությունը, այդ մշակույթը ստեղծելու ժամանակ մարդիկ մորցեր են մարդը և մարդ։
կամ կրնա եւ մարդը եւ մարդն ալալ, բայց այդ հարաբերությունները կորցնական ալար, որովհետեւ հավիդենականության գործոնը ամտեսված է, աստված ամտեսված է, մարդու եւ աստծո հարաբերությունը ամտեսված է, եւ այդ մշակույթի մեջ մեքենա շատ կլա, դրամ շատ կլա, մարդկային անմիջական կապեր շատ կլա, բայց կաղ է այդ հարաբերությունը, կամ է այդ ամենի մեջ կա մարդը ինքն իրեն հաշիվ չէ տված, թե ինքը ինչ կա, մարդը ինքն իրեն մորցած է, բարապ ներքին աշխարհ ունեցող մեկն է գործնող, նորեն անհամաչափ, այսօր համար մշակույթը այս բոլոր հարաբերությունները ամբողջության մեջ է, որ կստեղծի անկասկած ենթադրել, որ բոլոր պայմաններու մեջ, բոլոր ժամանակներու մեջ այս բոլորը չորսն էլ հավասար չափով կրնան գործել, շատ իդեալական, այս միշտ չէ, որ հնարավոր է։ Եղել են պատմության մեջ ժամանակաշատ շրջաններ, որ մեկը առաջ կացել է, մյուսը հետ մնացել է, հետո հետ մնացածը սկսել է առաջ երթալ, բայց հասարակությունը, կյանքը հասկացող մարդիկ, անիմաց մարդիկ աշխատել է, որ այս համաչափությունը, բոլորի ազդեցությունը կարողանան պահել, դժվար կա։ Ուրեմն մշակույթը այդ յուրահատկություններով, այդ հարաբերություններով ստեղծված։ Ինչու համար է մշակույթը։ Մշակույթի ստեղծումը մի քանի նպատակներ ունի։ Առաջինը, եթե դուք հիշեք, ձեր ընթացքը ի մեջ ասված է, որ գնա մարդը պետք է դիրե բնության վրա, մարդ ամենաբարձր աստիճանն է բնության, գագաթն է բնության, և նա պետք է այդ բոլորի վրա կարողանա ըսկել և դիրել։ Ուրեմն մշակույթի առաջին նպատակն է, որ մարդու իշխանությունը բնության վրա ուժեղանա, մարդու իշխանությունը հասարակության վրա ուժեղանա, մարդու իշխանությունը ինքն իր վրա ուժեղանա, մարդու իշխանությունը ուժեղանա իր և աստծո հարաբերությունը, մարդ պետք է կարողանա այդ մշակույթով դիրել գոյություն ունեցող իրականությունը։ Այստեղ երկու հավանականություն, եթե նայինք պատմության մեջ, ամբողջ քաղաքացիական պատմության մեջ, մարդ անընդհատ ավելի դիրեր է բնության վրա, առաջ բնությանեն շատ ավելի վախցեր է, քան հետո, միշտ իր վախը բնությանեն փոքրացել է, իր ուժը բնության նկատմամբ ավելի մեծացել է։ Հիմա այստեղ այս փորձառությունը մարդուն կարող է բերել այն եզրակացության, որ ինքը բնության մեջ ամենակարող է, ամեն ինչ կարող է լուծել ինքը, և մարդով, մարդկային բանականությամբ ամեն ինչ կվերջանա։ Այսպիսի տեսակետներ, հարցադրումներ շատ կան, այսպես այս հարցադրումը շատ է նպաստած գիտության զարգացմանը, բայց մյուս կողմեն կտեսնի, որ մարդ շատ մեծ կարողություններ, շատ մեծ հնարավորություններ տրվել է մարդու, բայց միևնույն ժամանակ մարդ կզգա, որ կան մթնոլորտներ, կան միջավայրներ, կան հարցեր, որտեղ ինքը լուծել, հասնել չի կարող։ Հիմա այս շատ նուրբ հարց է, որոշ մարդիկ կսեն, որ գիտեք, այդ գիտության նկատմամբ դե գիտության անհավատության արդյունք է, եթե դու գիտության հավատաս, չես կարծել, որ գիտությունը այսինչ այգամայն ինչ բանը ընել չի կարող։ Այլ համար թույն մարդիկ, դեքետ մարդիկ այդպես կմտածեն, ուժեղ մարդիկ, գիտնական մարդիկ այդպես չեն կարող մտածել, բայց այդ գիտնական մարդն էլ կա այնպիսի ժամանակ, որ կտեսնե, որ ինքը չի կարող
ամեն ինչ ամեն ձևով կատարելու ձել, որովհետև կան բաներ, որ պետք է ուրիշի օգնության, ավելի մի զորավոր սկիզբի օգնության։ Այստեղ նաև ուրիշ հարց կա։ Հիմա պատկերացրեք այսպես. Միայն փաստերի գուտակումը, եթե ասեմ, որ այսպես է, կաղապար չի տար։ Ինչպես եթե ես վերցնեմ քարերը շարեմ, ճարտարապետական շենք մը չեմ ունենալ։ Որպեսզի այդ քարերեն ճարտարապետական շենք ունենամ, ինչ պետք է, երկու բան պետք է։ Առաջինը կապող շաղախ պետք է, քարերը պիտի միացնեմ իրար։ Երկրորդ, պետք է ծրագիրը ըստ որի քարերը կողքի դնեմ։ Հավար գիտական բոլոր տվյալները, գիտական բոլոր ասույթները շատ լավ են, պետք են, անհրաժեշտ են, բայց նրանք պատկերը իրականության չեն կարող ստեղծել, եթե չունենաս ադոնք իրար կապելու միջոցը և այն ծրագիրը, որով այդ փաստերը պետք է կապեն։ Հանրամար, ես քեզ կարող եմ հազարատ քար տալ, դու կարող ես գոյակապ եկեղեցի գշին, մյուսը գշին է ախորմը, մյուսը գշին է ապրելու տունմը, մյուսը գշին է կամուրջմը, մյուսը գշին է ուրիշ բան, նույն քարն է, նայած թե ինչպիսի ծրագիր։ Հետևաբար, այս պատճառով էլ մարդուն պետք է միշտ այդ ծրագիրը, այդ կապող օղակները, որը կարող է տալ գիտությունը և ուրիշ մի բան գիտությունից դուրս։ Ինչ ուզում ես դա անվանի։ Դա ուզում ես անվանի հավատք, դա ուզում ես անվանի ներշնչանք, դա ուզում ես անվանի Աստծո պատկամը, դա պետք է, որպեսի դու կարողանաս։ Որոշ մարդիկ բացահայտ օրենք ասեն, որ դա գալիս էին, ուրիշ մարդիկ չեն գտնար աղբյուրը գտնել, ուրիշ անուններ գտնել, առանց անորինքը չի գտնար, հաստ մշագույթ ստեղծելու համար է դեպքը, այս հանգամանքը շատ կարևոր է։ Ուրեմն մշագույթը մարդու դիրապետությունը ապահովելու, գիտությամբ ապահովելու, և այդ տիրապետության մեջ և աշխարհի գործոնները, և ոչ աշխարհի գործոնները, և երկրային գործոնները, ոչ երկրային գործոնները, և նյութական գործոնները, և քաղաքական գործոնները, և բանականությունը, և հավատքը օգտագործել։ Միայն մեկով չստացվեց։ Ուրեմն մշակույթի մեջ այս կա, որպես բնության վրա դիրապետ։ Մյուս կողմից մշակույթը դա ոչ միայն բնության վրա դիրապետելու միջոց է, այլ նաև մարդու կյանքի պայմանները բարելավելու միջոց է։ Մշակույթը ստեղծվում է մարդու պահանջները ավելի լավ բավարարելու համար։ Եթե դու պահանջմունք չունենաս, ներքին մղող ուժ չունենաս, չես աշխատել և չես ստեղծագործել։ Ուրեմն պահանջմունքը կարաչանա, պահանջմունքը կդառնա թրթապատճառ, մարդուն գործողության կմղե, կստեղծե բանը, որով իր պահանջմունքը կբավարարի։ Նորեն, հետևաբար, բավարարված պահանջմունքը նորեն կստեղծե գործողություն և այսպես անում։ Ուրեմն մշակույթը դա մարդու պահանջմունքները բավարարելու համար կատարված գործողությունն է, որը դերթա պահանջմունք, գործողություն, նորից նոր պահանջմունք, գործողություն, նոր պահանջմունք, գործողություն և այսպես անընդհատ կբարձրանա։
Այստեղ կարևոր գդառնա հետևաբար. Ինչ պահանջմունք կբավարարի։ Եվ երկրորդ, ինչպես կբավարարի։ Եվ կա ամբասկաց, կամ պահանջմունքներու տեսակներ։ Ասել, որ մարդուն միայն մեկ պահանջմունք կա, ճիշտ չէ։ Մարդը կենսաբանական էակ է, մարդը ունի կենսաբանական պահանջմունքներ։ Մարդը հոգեբանական էակ է, ունի հոգեբանական պահանջմունքներ։ Կյանքը ընկերային էակ, մարդը ընկերային է, ունի ընկերային պահանջմունքներ։ Հետևաբար մարդու պահանջմունքները մեկ բիտ չեն, մեկ պարամետր չեն, բազմաբնույթ է։ Եվ սահմանափակել այդ ճիշտ չէ։ Դարոմարի որ դուք կտեսնեք, Քրիստոսի գործունեությունը մարդուն կբավարարե մարմինը բուժելով, հաց կերցնելով, չէ՞, հոգեկան զարթոնք տալով, իմացական հարստություն տալով, դաստիարը, հազար տեսակի ձևերով է, որ մարդու պահանջմունքները կբավարարե, որտեղ գիտե, որ մարդը մեկ պահանջմունք ունենալ չի կարող։ Դա մարդը բազմաբնույթ պահանջներ ունի, եւ այս բոլորը պետք է բավարարվեն, եւ ասոն բոլորը մշակույթի մեջ կմտնեն։ Այստեղ մյուս հարց կա։ Կան պահանջմունքներ, որոնք եւ որ բավարարեցին, կհամչի, կմերնի, կվերանա։ Օրինակ եղան, ես ծարան եմ, մեկ բաժակ ջուր խմեցի, երկու բաժակ ջուր խմեցի, չեմ ծարավ չէ, մեկ ժամ, երկու ժամ էլ չեմ ծարավ, հագեցավ, կամ ես ենթադրենք անոթի եմ, եկ երա, մի քիչ շատ կերա, շատագերը մի քիչ էլ ավելի շատ կերա, հետո վերջացավ, պահանջմունք չկա, ուրեմն կա պահանջմունքներ կան, որ բավարարելով կմերնի։ Գոնե ժամանակավորապես, ճիշտ է, մարդու կյանքի կենսաբանական առումով կմերնի։ Իսկ կան պահանջմունքներ, որոնք ինչքան ստանաս, այնքան պահանջմունքդ կմեծանա։ Օրինակ եղան, արվեստի գործ, դու կարող ես ֆիզիկապես հոգնել թանգարանը պտտելով, դու կարող ես հոգնել երաժշտություն լսելով, բայց ասել, որ ես բավարարվեցի արվեստի գործով, էլ չեմ ուզել, չի առաջանալ այդպիսի բան։ Դա այնպիսի բան է, որ ինչքան շատ հասկանաս արվեստը, ինչքան շատ հասկանաս երաժշտությունը, ինչքան շատ հասկանաս գեղեցիկ այդ բաներ, այնքան ավելի կոցանկությունը պահանջդ կմեծանա։ Այդպես է նաև հավատքը։ Հավատքը բավիսի պահանջմունք է, որ եթե ունես, չես կարող ասել, թե մեկ բաժակ, մեկ քիրք, երկու բրոշուր, մեկ աղոտ կստացա եւ վերջացա, բավարարվեց։ Ինչքան կստանաս, այնքան կշատնա, այնքան պահանջմունքդ կմեծնա։ Ուրեմն մենք պետք է ուշադրություն դարձնենք պահանջմունքներու բավարարման մեջ այս հարցին։ Եթե ես կուզեմ մշակույթ ստեղծել, անկասկած, ես պետք է խոսեմ այնպիսի պահանջմունքներու մասին, որոնք կապված են ծարավը հագեցնելու, անոթությունը կշտացնելու, մարմինը ծածկելու, տաքացնելու եւ այլն։ Բայց ասոնցմով, եթե ես տարվիմ, մարդը կկանգնի, կերավ վերջացավ, խմեց վերջացավ, հագուստը հակավ վերջացավ, հետևաբար մարդը սահմանապատ կմնա։ Հետևաբար մարդու զարգացմանը ես նպաստած չեմ ըլլա։ Իսկ որպեսի մարդու ծարայի այդ մշակույթը, իսկապես պահանջմունքները բավարարի, ես ավելի շեշտ պետք է դնեմ այն պահանջմունքներու վրա, որոնք ինչքան բավարարես, այնքան կպահանջեն։ Այն ժամանակ է, որ մարդկային
մարդկային մարդու մեջ մարդկային ավելի երկարատև կլինի մարդկայինը ավելի գզար կանա մարդը սահմանափակ չի մնա դրա համար հարցը այն չէ թե հացը կարևոր է թե ջուրը կարևոր է գիտությունը կարևոր է թե երաշխիքը կարևոր այս հարց չէ իրենց բնույթով պահանջմունքներու գյանքից բխո օրինաչափությունն է թելադրում թե որի վրա ինչպես ուշադրություն դարձ։ Դե երբեմն գիտեք, հա լավ չէ գիտեք, այսի անդադ խոսել գտա խոսի ու դելու խմելու հագնելու մասին։ Եմ ի՞նչ է քսի հա բա ի՞նչ պիտի անի։ Բայց եթե ես գիտես, ուշը ու դելու հագնելու միսի դեմ չէ, բայց նրանք մեռնող պահանջմունքներ են։ Ժամանակավոր հատվածային պահանջմունքներ են, երկու օր, երկու ժամ, հետո հետևաբար մարդկային քաղաքագրտությունը հարատևության մեջ պահելու համար, մարդկային պահանջմունքները անընդհատ զարգացնելու համար մենք պետք է երկրորդ տեսակի պահանջմունքների վրա ուշադրություն դարձնենք։ Պահանջ ասելու need-ը ասելու necessity այս մյուս կարևոր հանգամանքն է, որ մշակույթի բնույթ հասկանալու համար պետք է նկատեմ։ Հաջորդ կետը, որ ես կուզեմ ձեր ուշադրությունը հրավիրել։ Մշակույթը ստեղծվելով կդառնա մարդու միջավայր։ Մարդը միջավայրի մեջ է, այնտեղ կգործե, այնտեղ հարաբերություններ կհաստատե, կստեղծե փամը, որ չկար, և ինքը իրեն համար կստեղծե նոր միջավայր։ Ուրեմն, մեկ կողմեն մարդը իր միջավայրին արդյունքն է, մյուս կողմեն էլ միջավայրը մարդու գործունեության արդյունք։ Մշակույթը որպես մարդու միջավայր։ Այի որ մենք մարդուն կդրենք այս երկու կողմերով, կողմերը իրար մեր, մենք չենք կարող հասկանալ։ Եթե ասենք, որ մարդը միայն միջավայրի արդյունք է, կստացի, որ մարդը հայելի մնե։ Ինչի առաջ կանգնեցնես, ահա ցույց կտա։ Մարդը ինքը ոչինչ չի տար։ Այս տեսակետը ճիշտ չէ։ Այս տեսակետը մարդու անգործունեության կտանի, մարդու թերագնահատման կտանի։ Մի կողմեն էլ, եթե ասեմ, որ մարդը միայն իր միջավայրը կստեղծի, կստացի, որ ամեն ինչ մարդով կապված է, պայմանավորված է, մարդն է իր միջավայրը ստեղծողը, մարդն է այս հնարավորը, այդ ալ սխալ է, միակ ողմանի է։ Հետևաբար պետք է մենք երկու կողմեն մոտենանք, մարդը որպես միջավայրի արդյունք, և մարդը որպես միջավայրի ստեղծողը։ Մարդը ինքը կստեղծե այն պայմանները, որու մեջ ինքը պիտի ապրի։ Եվ այստեղ կառաջանան երկու կարևոր հանգամանքներ։ Այդ իր ստեղծած միջավայրը այս աշխարհի մեջ ինչքան իրեն կպատրաստե մյուս աշխարհի համար։ Եթե ես միջավայր կստեղծեմ այս աշխարհի վրա, այս աշխարհի մեջ միջավայրը ստեղծելով է, որ ես պիտի գնահատվեմ մյուս աշխարհի մեջ։ Բայց միևնույն ժամանակ այս աշխարհի ստեղծած միջավայրը ինչքանով ինձ կբոդոցնե մյուս աշխարհին, կամ ինչքանով ինձ կհեռացնե մյուս աշխարհին։ Եթե ես կստեղծեմ այստեղ աշխարհը, միջավայրը, միայն ինքն իր համար, գլա ուրիշ միջավայր։ Արմադապես տարբեր այն միջավայրեր, որ գտանի ավելի բարձր հետև։ Ահա այս հանգամանքն է, որ մշակույթի ստեղծման մեջ միշտ չէ, որ հաշվի կարելի։ Որը վերջին հաշվով մարդկային գործունեությունը երկու ուղղվածություն ունի։ Մարդկային գործունեությունը ուղղված է մեկ կողմ աշխարհին,
نیسکومن نبیک. یه تبرگایی گردن ایتون میان اشخارو به پکر. انگرچشته باید پاورارچ. یه تبرگایی گردن ایتون میان اخوازه وردن ایراکانچه هنرآورچه. Որդեմ դու բիդի այս աշխարի մեջ կատարած գործովը գնաս դեպի մյուս աշխարը։ Այս պատճառով էլ, եվ որ մենք միջավայր կստեղծենք, միջավայրը մշակույթն է, եվ այդ մշակույթը պետք է ունենա երկու ուղղվածություն։ Այս աշխարի համար, այս աշխարի կատարելակործման համար, կատարելակործման միջոցով դեպի մյուս աշխարի համար։ Երկու աշխարները իրար միացնելու, տանելու համար։ Եթե այս աշխարը այնպիսին լինի, որ հեշտությամբ գնա դեպի երկնային աշխարը, միջավայրն ինչքան կատարյալ կլինի, չարիքն ինչքան պակաս կլինի։ Իսկ եթե այս աշխարը այդ ուղղվածությունը չունի, կատարելագործման միտում չունի, աննպատակ աշխարը, անիմաստ աշխարը։ Ուրեմն մի մշակույթը մարդու ստեղծած միջավայրն է, ինքը կստեղծե, որ ինքը մեջ ապրի։ Բայց որպեսի որևէ մեկ բան մշակույթի վերածվի, մի որևէ բան մշակույթ դառնա, շատ կարևոր պահանջ պետք է բավարարի, պետք է հաղորդակցվի։ Ես ինքս իմ մեջ մշակույթ ստեղծել չեմ կարող։ Ես ինքս իմ մեջ կարող եմ խոսիլ, մտածել, կարող է շատ լավ բան եմ մտածել։ Ես շատ լավ ձրակրեր ունենամ, բայց որպեսի այդ մշակույթ դառնա, պետք է ես այն հաղորդակցեմ իմ խմբի, իմ հասարակության, իմ ազգի մարդկանց հետ, և նրանք ինձ հասկանան։ Հաղորդակցական պետք է մշակույթ, պիտի հաղորդակցվի։ Այս չի նշանակել, որ դու նոր բան չպիտի ասես, դու միայն պիտի ասես բաներ, որ դիմացինդ գիտե, չէ, բայց այնպես պիտի ասես մի բան, որ դիմացինդ ընկալի վերցնելի։ Եվ այս պատճառով էլ մշակույթը միայն այսօրվա մշակույթ, մշակույթը դարերով ուտակված մշակույթ։ Մենք եվ որ խոսենք ենտադրենք հայկական մշակույթի մասին, ու եթե խոսինք հայկական քրիստոնյական մշակույթի մասին, մենք կսկսինք առաջին տարեն, երկրորդ տարեն Հայաստանի մեջ, և ամեն մեկ տար փոխանցված է մյուսին, փոխանցված է մյուսին, փոխանցված է մյուսին, հաղորդվել է, և հետևաբար ոչ միայն ես հաղորդել եմ հորիզոնական ձևով, այսպես ձեզ, այլ նաև հաղորդակցվել եմ անցյալի հետ ամբողջ։ Հետևաբար մշակույթը հաղորդակցականություն է և ժամանակի մեջ, և տարածության մեջ։ Մշակույթ, որպեսի ստեղծվի, պետք է հաջորդականությունը լա, continuity։ Հաղորդակցականությունը լա ամբողջ տվյալ խմբի, ազգի կամ մարդու։ Վեսի այդ մարդիկ կարողանան զանգվածային որեն ընդուներ տարածել։ Եթե այդպես չլար, կարաչանալ մեծ դժբախտություն։ Որնակի համար, եթե այդպես չլար, ենթադրեք քարե թարի ժամանակաշրջանին, մարդը ստեղծեց գործիքը, քարե ենթադրենք թանակը, մյուս եկողը, եթե իր նախորդեն չսորվեր այդ կախնիկը, ինքը նորեն պիտի սկսեր այդ քարե գործիքը ստեղծել, և մենք ինչև այսօր պիտի մնային քարե գործիք ստեղծել։ Բայց քանի որ դա հաղորդվեց մյուսին, այդ մյուսը անոր վրա ավելցուց բան մը, կյանքի թելադրանքով ելելով, իր բանականությունից ելելով, ավելցուց, մյուսը հաղորդվեց ավելցուց, և ոչ միայն հաջորդական օրեն ավելցուցին, այստեղ
Մեգեսպիբան հաղորդեցի, ամեն մեկը դնգալեցի գյուրովի, ձեր մոտ խառնեցիք, բա որը սկսեք իմ պատմածի մասին ուրիշին պատմեք, մի բան գավելացնեք, մի բան գպակսեցեք, կստացվի նոր մի մոտեցում։ Եվ այսպես կստեղծվի հաղորդակցակալության ճանապարհով մշակույթի բազմազանությունը, հարստությունը։ Մշակույթը դա հաղորդակցվող։ Իսկ հաղորդակցման համար պետք է լեզու։ Ամեն մշակույթի ասպարեզ ունի իր լեզու։ Կա ընդհանուր լեզու, մարդկային լեզու, ազգային լեզու։ Բայց ենթադրենք, ես կարող եմ լեզվով ձեզ շատ բան հաղորդել, գիտություն հաղորդել, պատմություն հաղորդել, բայց կա նաև ուրիշ լեզու, ես այս բոլորը չեմ կարող հաղորդել, ենթադրենք երաժշտությունը, ես խոսքով չեմ կարող հաղորդել, կա նաև երաժշտական լեզու, որպեսզի երաժշտական մշակույթը հասկացվի, տարածվի, կամ երաժշտական ստեղծագործությունը մշակույթ դառնա, մարդիկ պետք է երաժշտական լեզու հասկանան, կամ կա արվեստի լեզու, նկարչության լեզու, գույների գծերու լեզու, կա շարժումներու լեզու, որպեսզի որևէ մեկ բան մշակույթի վերածվի, պետք է հաղորդակցվի իրեն առանձնահատուկ լեզու։ Ենթադրեն հիմա մեկը օպերայից ոչինչ չի հասկանա, նա գնաց օպերա, որ այն բան կգնա իրեն, կխոսի, չի խոսի, որպեսի ինգի կարողանա դրանից հաջույք ստանալ, հասկանալ, որպեսի այդ օպերան իր կյանքի և հոգեկանի մեջ իմաստ ունենա, նա պիտի կարողանա երաժշտական լեզուն, անել օպերայի լեզուն, սորվի և հասկանալ։ Եվ ապար միայն մարդկային լեզուն մշակույթի զարգացման համար դերբավարար չէ, որտեղ կան մշակույթի ձևեր, տեսակներ, որ իրենց սովորական, մեր սովորական լեզվից կողքին նորաբեր ունեն իրենց սեփական լեզու, երաժշտական լեզու, նկարչության լեզու, պարարվեստի լեզու, այս ուրեմն մշակույթի մյուս առանձնահատկությունը։ Հիմա անցյալ 50 րոպե քիչ մահկանացնեմ։ Մենք հասկացինք, որ այն ինչ մարդը ստեղծե իր տիրապետությունը միջավայրի նկատմամբ ուժեղացնելու, զորացնելու համար, իր պահանջմունքները բավարարելու համար և իրեն համար նոր միջավայրը ստեղծելու, հաղորդակցության մեջ դնելով, որ կոչվի մշակույթ։ Հիմա պետք է խոսենք նաև մշակույթի տեսակներով, այս մարդու ստեղծածը, այս բոլոր գործերը կատարելով համար ստեղծած, ինչպեսի տեսակներու կարող է բաժանել։ Մենք հասկանում ենք, այս բաժանումը պայմանական է։ Հարաբերական է։ Ձրվել է։ Մենք կարող ենք ասել նյութական մշակույթ, կարող ենք ասել հոգևոր մշակույթ, կարող ենք ասել ընկերային մշակույթ, բայց այս չի նշանակել, որ նյութական մշակույթը միայն նյութի հետ գործ ունի և հոգևոր մշակույթը միայն հոգեկանի և մտքի հետ գործ ունի, այլ կապված է, օրինակ ստեղծված գործիքները, մեքենաները, ճարտարապետությունը, ասենք նյութական մշակույթ, բայց արդյոք ասենք միայն նյութական են իրենց ամբողջության մեջ և ասենք իրենց մեջ հոգևոր բանը չունին, մտային իմացական բանը չունին, չէ, առանց մտքի, առանց ծրագրի, առանց ապրումներու մեքենան չեր ստեղծ։ Մեջը մարդու խելքը կա, կարողությունը կա, հմտությունը կա, իր եսը կա մեջը,
բայց ամենայն դեպս այդ կանվանենք մենք նյութական մշակույթ, որովհետև առավելաբար գործ ունի շոշափվող նյութական իրերու հետ, քարի հետ, երկաթի հետ. Այնուհետև այլ դանք նյութական մշակույթ. Կամ մի օր գասենք հոգևոր մշակույթ. Գասենք հոգևոր մշակույթը նկարչությունը, երաժշտությունը. Գիտությունը, այսի նշանակավոր առանց իրենց մեր նյութական բաներ չունեն, թագարակ ունեն, պաստարը նյութական է, ներգը նյութական է, բայց իրենց խորքը ավելի հոգևոր իմացական աշխարհին կպատկանի։ Եվ որ դու նկարչություն ասես, երբեք չես մտածել առաջին հերթին, որ այնտեղ կտոր կա, եփայտ կա, քիմիական նյութեր կա, առաջերդին կմտածես գույներ, տպավորություններ, կերպարներ, չէ՞, այլ է կարևոր, իսկ այլի կա նյութական, չէ, այլ ավելի շատ հոգևոր իմացական է։ Կամ ընկերային մշակույթ, ընկերային մշակույթը այն է, ինչ մարդկային հարաբերություններու մեջ ստեղծված է, ենթադրենք փարոյականությունը ընկերային մշակույթ է, օրենքը ընկերային մշակույթ է, մարդկային հարաբերություններու սովորությունները ընկերային մշակույթ են։ Ասոնք մի կողմ են կապված են գործիքներու, մեքենաներու և այլ, մի կողմ են կապված են մարդու հոգեկան աշխարհի հետ, բայց իրենք կվերաբերին անմիջականորեն մարդկային ընկերային հարաբերություն։ Եվ այսպես մենք կարող ենք խոսել տարբեր մշակույթներու մեջ այս երեք հիմնական գլուխներու տակ նա կա քաղաքական մշակույթ, կա քրական մշակույթ, ասում է երաժշտական մշակույթ, հոգևոր մշակույթ, կրոնական մշակույթ և այսպես, բայց այս բոլորը կմտնեն կամ նյութական մշակույթի մեջ, կամ հոգևոր մշակույթի մեջ, կամ ընկերային մշակույթ, կամ էլ ինչ որտեղ շատ-շատ կարող ենք ասել սրանց յուրահատուկ խառնուրդ, բայց հիմնականը երեք տեսակի մշակույթ։ Այսպիսով որ մենք մշակույթի պատմության մասին պիտի խոսինք այս երեքի մասին և այս երեքի իրար հետ ունեցած հարաբերության մասին, իրար վրա ունեցած ազդեցության մասին, ամբողջ պատմության։ Այս է մշակույթի տեսակ։ Եվ հոգևոր լսել, այսինքն ոչ աստծո հետ, ոչ համակի հետ, not spiritual չէ, not spiritual, spiritual-ը գմտնե հոգևորի մեջ, բայց հոգևոր մշակույթը ավելի հոգեգան իմացական, անոնմար գշեշտեմ, հոգևոր իմացական, ինչպես նկարչությունը, երաժշտությունը, ասենք հոգևոր արվեստը, քրականությունը, հարցեր ունեք այս դեպքում, որովհետև religious, no, there we have three kinds of spiritual chair, no, we have three kinds of cultures, okay, you have economic, you have, we have three kinds of գարձիկները կտարբերվի պատմության հնության վերաբերյալ, կան տեսակետներ, որ գտնեն, որ մարդկության պատմությունը այնքան էլ երկար ժամանակ չէ, որ որոշ մարդիկ կգարձեն, որ պատմությունը շատ հին ժամանակներ է գործում։ Ամենայն դեպս հայտնագործությունները, որոնք մենք ունենանք, ցույց կտան, որ պատմությունը, մարդկային պատմությունը բավականին հին է։ Եվ բնակ առաջ կգարձեին, որ Հայաստանի մեջ մարդկության պատմությունը 200,000 տարվա պատմություն է, հիմա կհասցնեն 2,000,000 տարվ, ուրիշները ալ կգտնեն, որ մարդկային պատմությունը 4,000-5,000 տարի են ավելի չի գտնեն։ Հիմա այստեղ
իմ գարձիկով հարց մգա, որ պետք է ուշադրություն դարձնել։ Մարդկության պատմությունը շատ հին է, այդ ցեղերու պատմությունը ավելի նոր է։ Եսեք, մենք ունինք տվյալներ հյուսիս արևմտյան Աֆրիկայի մասին, որտեղ ենթադրվի, որ մարդկություն գոյություն ունեցել է 4 միլիոն տարի առաջ։ Այս եզրակացությունը հիմնված է այնտեղ գտնված ծովային խեցիներու հավաքածոյի են և անոր օգտագործում են և այլն։ Բայց միևնույն ժամանակ է, որ կխոսենք ցեղերու սկսնավորության մասին, օրինակ, որ կխոսենք հնդեվրոպական ցեղերու մասին, կսենք, որ հնդեվրոպական ցեղերու գոյությունը 7000-8000 տարի առաջ է, 8-7000 տարի առաջ է։ Հայաստանի մեջ է, որ կսենք հայկական տարածքի վրա, հայկական հողի վրա մարդ արարած գոյություն ունեցել է 2 միլիոն տարի առաջ կամ 6 միլիոն տարի առաջ։ Բայց եթե որ գսենք հայկական ցեղերու մասին, կխոսենք արդեն, որ հայկական ցեղերը գոյություն ունեցել են 4500 տարի առաջ։ Ամենայն դեպս, որտեղ մինչև ցեղի վերածվելը մարդուն շատ ժամանակ անց, խառնվել են իրար հետ, զանազան տեսագիշ տեղաշարժեր եղել են և այլն, և հետո նոր առաջացել է մարդկային ցեղախումբը, մարդկային մեծ խումբերի լեզուները և այլն։ Հիմա այս պատճառով էլ, և որ մենք խոսենք հայկական հնագույն մշակույթի մասին, մենք խոսենք քարետարյան հայկական մշակույթի։ Հիմա, որ գնայինք մենք ավետարանի մեջ, կտեսնենք, որ ավետարանը կընդունի, որ մշակույթը, քաղաքագրթությունը փոփոխվող մեծություն։ Եվ ինքը, ավետարանը, և հետո եկեղեցի Սուրբ Հայրենը, ավետարանի հիման վրա, պատմությունը բաժնած են ժամանակաշրջաններում։ Մեկը 7 ժամանակաշրջան, մեկը 6 ժամանակաշրջան, մեկը մինչև Քրիստոս մեկ ժամանակաշրջան, Քրիստոսի հետո։ Ամենայն դեպս կարևոր այն է, որ բաժնել են ժամանակաշրջանների մարդկային պատմությունը և գտել է, որ մարդկային պատմությունը զարգացել է, փոխվել է այս ժամանակաշրջանների։ Հիմա, այս ժամանակաշրջանների մարդկային փոփոխությունը կարող ենք տարբեր չափանիշներ տարբեր հիմքեր է բաժնել։ Ավետարանի մեջ այդ բաժանումը եղած է ավելի շատ իշխելու ցևի, այսինքն եթե ասելու ենք, ընկերային մշակույթի տեսակետ։ Ինչպիսի են ընկերային մշակույթի եղել է, այդպիսին է ժամանակաշրջանների մարդկությունը բաժանել։ Այնտեղ կսեն եղել է մարգարեների շրջան, եղել է թագավորների շրջան, եղել է ավակներու շրջան, Դավիթեն և Սողոմոնեն առաջ ինչպիսի ձև կար հասարակության մեջ, ավակներու իշխանություն, հետո եկավ թագավորներու իշխանություն, հետո եկավ թագավորներու, հետո եկավ մարգարեներու ժամանակաշրջանը, դարբեր է և չեն գնալսել, որ ավակներու շրջանը նույնն էր, ինչ որ թագավորներու շրջանը։ Սինյորիտի, ավակները, սինյիս, Մովսեսը ինչ էր, թագավոր չէր, թադավորացվել, հաջորդականություն գա, Աբրահամը ինչ օրենքով իշխեց, սինյորիտի, քալեջով սինյորիտի, ավակության օրենքով, հետա բայլ, այստեղ շրջաններ ավետարանի մեջ էլ գեսներ, հիմա, ավետարանի մեջ գնայիր այդ շրջաններու ըստ ընկերային մշակույթի։ Կան տեսակետներ, որոնք գնային ավելի շատ ստեղծված
նյութական մշակույթի եւ այն հետ կապված հոգեւոր մշակույթի, որովհետեւ կարևոր մեկ հանգամանք կա։ Որտեւ առաջին մարդիկ դեռ դժվար թե կարողանային այդ բոլորը իրար մեջ արգելել։ Դարձել հոգեւոր մշակույթը, նյութական մշակույթը, ընկերային մշակույթը եւ այդ բոլորը խառնված էին իրար հետ։ Այսօր բաժանման կարող է այս ձևներն ընդունել։ Եվ այս պատճառով մենք հայկական մշակույթը կբաժանենք նախնական հայկական մշակույթին, որը կապված է քարե-թարե շրջանի մշակույթի հետ և կապված է գործիքներու զարգացման մշակույթին։ Եվ միևնույն ժամանակ իր այն հարաբերություններու մասին, որոնք այն հարաբերությունների հետ, որոնց մասին մենք խոսեցինք, օրինակ, վերցնենք այսպիսի մի երևույթ. Այդ ժամանակաշրջանի մարդը, որ թույլ մարդ էր, գործիքներ չուներ, գիտելիքը շատ չէր, համալսարան չէր երթար, մեծ մեքենաներ չուներ, մեծ հնարավորություններ չուներ, այդ մարդը գաբրեր որսալով։ Եվ այս մարդը որսի գետար։ Եվ հիմա մենք այդ տասը սկսեցինք, կնդրելով աստուն է, որ մեզ օգն է, որ այդ տասը իր նպատակից է։ Հիմա այդ մարդը որսի գետար, եվ գուզե իր աստուն խնդրել, որ իրեն օգն է, որ որս ունենա։ Հիմա այդ ինչպես կխնդրե։ Խնդրելու տարբեր ձևեր կան։ Տեսեք, օրինակ, համար ջազ երաժշտությունը ինչ է։ Թաղման երաժշտություն է։ Սևերու, աֆրիկացներու թաղման երաժշտություն է։ Եվ այդ թաղման երաժշտության ժամանակ իրենք կպարեին։ Եվ կամաց-կամաց այդ թաղման երաժշտությունը, թաղման բառը դարձավ ուրախության երաժշտություն, ուրախության բառ։ Հիմա այդ հին մարդիկան, եվ որ գուզեին իրենց աստուծով խնդրել, որ իրենց որսը հաջողել լա, կսկսեին բարել շարժումներն էլ, երգել, կանչել, բորալ, եվ այսպիսով կստեղծեին իրենց արվեստը, երգի արվեստը, բարի արվեստը, ուրիշ մարդիկ չէին ուզել երգել, բարել, կնկարեին, ինչպես երեխան պատմություն գուզե պատմել, գուզե խոսել, կնկարե։ Եվ այսպիսով կստեղծի նկարչությունը։ Հիմա դեսեք, այստեղ կապվեցավ իր և աստծո հարաբերությունը, իր և բնության հարաբերությունը, իր և մարդկանց հարաբերությունը, իր հարաբերությունը իր ներքին բավականության և ոչ բավականության հետ, և ստեղծեց մշակույթը այդ ժամանակաշրջանում։ Կամ ահա եկավ որսեր, հաջողեր կամ անհաջողեր, մնդաց հետա հաջող է, աստուն շնորհակալություն մի դանք է։ Եվ նորեն իր ձևով, բարելով, երգելով, ծատկելով, նկարելով, զանազան արարողություններ արելով, աստուն շնորհակալություն կհայտնե իր որսի, իր հաջողության համար։ Կամ էլ ցույց կտա, որ որսը չէ եղած, ուրեմն ինքը մեղք ունի, փամը կատարվել է, կգար ձևով ճիշտ չէ աղոթած, և այլ, և այլ, և այլ։ Այսպիսով կստեղծե կստեղծվի նախնական մշակույթ։ Այսպես է մշակույթ է հին հայկական նախնատարյան մշակույթ։ Խառնված այս բոլորը իրար հետ մարդու միամիտ ժամանակաշրջանի հետ, պարզ անմիջական զգացմունքային աշխարհի հետ, որտեղ իր գործիքը, իր ձեռքն է, քարն է, հայդն է, ուրիշ բան։ Հետո անոր միացավ գրակը, ամենամեծ գործիքը իրեն, հետո կամաց-կամացավ։ Առաջին գործիքը իր ձեռքն էր, կվերցներ ձեռքը, զարեն կքարեր։ Հետո տեսավ, որ իր ձեռքը փայտին նման է, փայտը հնինգած է։ Փայտը վերցուց իր ձեռքը երկարեցավ, այս ճյուղին առաջ ձեռքը եթե կհասներ, հիմա փայտով ձեռքը միշտ ճյուղին էլ հասավ, ուրեմն փայտը դարձավ իրեն գործիք։ Հետո տեսա, որ այսպես կզառնե,
ախրասանգ ավելի ուժեղ է, քան դասանգը։ Սիասանգ է, ասիկա քար է, որը քարի օգտագործելը սա փայտ է, սա այս քարը, այս փայտին կապեմ, ստեղծեց կացինը։ Եվ իրեն գործիքը ինք ավելի ուժեղացավ։ Եվ այսպես կամաց կամաց ստեղծեց իր մշակույթը, իր անմիջականությամբ, միամտությամբ, եւ ստեղծեց եւ իր արվեստը, եւ ստեղծեց իր կրոնը, եւ ստեղծեց իր հոգեվոր մշակույթը, եւ նյութական մշակույթը, եւ ընկերային մշակույթը, այս բոլորը խառնված էին։ Այսպես առաջացավ հայկական նախնական մշակույթը։ Հիմա այս մշակույթից որոշ բան մեզի հասել է։ Որոշ բան մեզի հասել է։ Ինչ ձևերով հասել է։ Հասել է երեք ձևով։ Առաջինը գործիքներու մնացուկներ հասել են մեզի։ Երկրորդ հասել են մեզի արվեստի գործեր, ժայռերի վրա քանդակված։ Ուժեր հասել են մեզի, ուժերի վրա քանդակներ կան։ Եվ մեկ էլ հասել է ժողովրդական ֆոլկլորի միջոց, ժողովրդական ասացվածների միջոցով, որոնք մենք հիմա տարբեր ձևերով կնկատենք։ Որպեսի որոշ պատկերացում դրամ, շատ խորանալ չեմ ուզել, որպեսի որոշ պատկերացում դրամ, ես կուզեմ այդ շրջանի որոշ արվեստի, որ մեզ հասել են, նմուշներ են որոշակի եզրագացության, որոշակի նմուշներ վերել, որոշակի վերլուծություններ անել։ Օրինակի համար, այս ժամանակ կկարծեին, որ լավ մարդիկ, լավ ղեկավարներ մեռնել են հետո թռչուն կթառնան, երկին կբարձրանան, և երկինքի վրա կվերածվին երկնային մարմիններով, աստղերու, արևներու, լուսիններու։ Հիմա աստեղ են կարաչանա պատկերացումը, եթե պիտի գրես երկնային մարմինի մասին, կամ սուրբ մարդու մասին, կամ սուրբ կենդանիի մասին, ինչ կաներ այդ նկարիչը, որ պիտի ենթադրեն գրել, թե ինքը աստուծմեր շնորհակալություն կհայտնի, իր աստված ինքը ինչպես պիտի ներկայանա, կամ ինքը կենդանիին կզոհաբերե, սուրբ սուրբ կենդանի կդարձնե, ինչ պիտի ենթադրենք, այս այծյամն է, չէ, այս այծյամի այստեղը մի հատ աստ կնշան, կամ մի հատ արև կնկարեն, կամ արևը այս ձևով չի նկարեն, այս ձևով, կամ այս ձևով չի նկարեն արևը, այս ձևով կնկարեն։ Եվ սա կստացի, որ ասի սուրբ կենդանի է, կամ ես պիտի նկարեմ, որ այս մարդը սովորական մարդ չէ, այլ ղեկավար է, կամ սուրբ մարդ է։ Ինչ կարեմ, կարող եմ երկու ձև ընդունել, երկար նկարել, բնականին ավելի երկար նկարել, կամ էլ կարող եմ ուրիշ բան անել, ճարակայտներ սպրով, այսինքն արևային մարդ, աստվածային մարդ։ Եվ հիմա եթե ես պիտի նկարեմ, թե գերթան դեպի երկինք, շատ հետաքրքիր պատկեր կստացվի։
Եմեգալեմ երկինքը, ասենք փոքր-փոքր աստղեր ամբողջ, այստեղ կենթանին կնկարեմ, եւ արևներու վրա գտնեմ կենթանին առաջը, ասի արևը, ալիվ չէ, այս ալ ես եմ, եւ այս կենթանին, որ այստեղ նորեն արևի նշան ունի, կնշանակե երկինքների մեջ շարժվող գերբարն է, ավետարանի մեջ ով երկինք գնաց կարգով, հրային քրով կարգով, Եղյանա։ Այս նույն պատկերացումը Հնատարյան մարդու ունի, որ ինքը սուրբ կենթանիներու միջոցով երկրեն դեպի երկինք կերտան։ Այսին իր պատկերացումը դարու ձևը, պատկերը դարու կաղապարներեն ձևերեն մեկն է։ Սիմվոլիկայ։ Բայց որոշ դեպքերում այստեղ, բացի այդ գրոնականեն, կա նաև իրեն արվեստի զարգացման օրենքները, շատ հետաքրքիր կերպով։ Տեսեք, հիմա իր ամենաշատ սիրած կենդանին եղնիկն էր։ Եղնիկը երկու կոտոշ է, գլուխ է, մարմին է, չէ, և ոտքեր է։ Հիմա, պատկերացրեք այս եղնիկը հավիտենական բտույտի մեջ, կբտտվի, և ինչ կստացվի հետագայը, հետագայը կստացվի այս գլուխը կվերացվի երանգյունի, մարմինը կվերացվի երանգյունի պայմանական օրեն, կմնա գոտոշ այսպես, և ոսկե ոտքեր այսպես։ Եվ սա արդեն եղնիկեն կշեղվի շատ և կստացվի նոր կերպար։ Հետագային այս ոտքերն էլ կծուրվեն և կստացվի եղնիկ նկարելու ժամանակ փոխարեն։ Մարդը, նախնական մարդը կնկարե երկու հատ երանգյունի կողքի։ Եվ կնշանակի ասանք, եթե երանգյունին նկարեց կողքի, այսպիսի երանգյունիներ կողքի եթե նկարեն, կնշանակե եղնիկների երամն է, որ կերտա։ Եվ իր պատկերի մեջ ամբողջ ենթադրենք գուժի, այսպես չորս կողմը օրնեմատներ շինելու, զարդարներ շինելու համար, կստեղծի այդպիսի երանգյուններ ու շարք և կստացի, որ դրանք եղնիկներ։ Կամ կուզեն նկարել, կնկարե սկսվի պարող իր պարը, ենթադրենք շնորհակալություն գուզե հայտնել կամ կողունակություն գուզե հայտնել իր որսին, կնկարե աղջիկը, հիմա երեխան էլ այսպես կնկարե, չէ, հիմա հետո գողքը կնկարե այս նորեն, և այսպես կնկարե։ Հիմա, այսպես կողքի նկարել են նկարելու, մեկ էլ գսել, որ ախրին չու ես մարդու նման ծնեմ ասոն, ասամ կնեմ։ Ասպոտքեր ասամ գնելու փոխարել, ավելի գեղեցիկ է գսել, ասամ որնամանի վերանցել։ Եվ կամաց-կամաց կստացվի, որ այս պարող մարդը կվերանցվի և այսպես կողքի։ Սա արդեն արվեստի զարգացման ներքին տրամաբանությունն է, որ ինքը կստեղծի իր սիմվոլիկա։ Ասում նախնական արվեստի արտահայտություններ են, որոնք աչքի կընկնեն իրենց անմիջականությամբ, զգացմունքայնությամբ, պարզությամբ, բայց շատ խորը
հովանդակություն ունեն։ Կարլայդեն իրենց այդ ժամանակաշրջանի ամբողջ զգացմունքները, ինքենց կյանքը, իրենց հարաբերությունները եւ այլն։ Ժամանակի ընթացքին անկասկած այս կզարքանա, կփոխվի, բայց էությունը կմնա նույն այս։ Այսպես մենք ունենանք ուրեմն մեր նախնական արվեստի ցևերը մեկը։ Արվեստի մյուս ցևերեն ենթադրենք մշակույթի մյուս ցևերեն պարը, շարժումները, շարժումներ, որոնք որոշակի իմաստ պետք է արտահայտեն։ Այս շարժումներու հիմքը ի՞նչն է։ Հաղորդակցականությունն է, communication։ Հաղորդակցականություն ո՞ւմ հետ։ Իրենք իրենց զգացումի հետ, իրենք իրենց աստուծու հետ, իրենց իրենց սպասածի հետ, ակնկալություններով հետ։ Եվ կստեղծեն իրենց որոշակի շարժումներ։ Եվ այս շարժումներու մեջ մենք կտեսնենք շատ հետաքրքիր տարրեր, տեսեք, որպեսզի իմ միտքը պարզ լինի։ Նայեք, եթե նայեք դուք չինական երաժշտությունը, հնդկական երաժշտությունը, բարարվեստը, նրանք կտրված բարարվեստեր են։ Շարժումները այսպես են, չէ՞։ Հայկական բարարվեստը այսպես է, հանգիստ սահում է։ Իսկ այնց, որ այդպիսի սահուման բաներ չկան, կտրտված է։ Իսկ նրանց լեզուն, վանգային լեզուն նորեն այդպես է, չու, չէ, չի, չի, չէ։ Այսինքն կտրտվածները իրենց արտահայտչականությունը, ինչպես իրենք փարոբի դեսեին, մոդավես իրենց շարժումներում կվերածվի։ Եվ նույն ասելիքը նրանք կարող են այդ ձևով ասել։ Բայց քանի հայերը չունեն այդ կտրվածությունը կամ ընդեվրոպական ժողովուրդները, նրանց մոտ այդ շարժումները ավելի սահուն են։ Այդ շարժումները կներկայացնեն, նորից սկսի, աշխատանքի բնույթը, որսորդական, ծկնորսական, ցանել, հնցել, հավաքել, հետո նոր գուքան, կողունակություն, վերև, ներքև, ծրել, բարձրանալ, այս էլեմենտներու վրայի, այս տարերու վրայի, հաստատականություն, ոտքի, քայլելու, նահանջելու, կամաց-կամաց նկարագրական դիսկրիպտիվ շարժումները կանցնին արդեն ընդհանրացված շարժում։ Դիսկրիպտիվ շար, նկարագրական են, գանցնեն արդեն ավելի ընդհանրացված, ավելի աբստրակտ շարժում։ Ենթադրենք բալեն դիսկրիպտիվ շարժում չէ, նկարագրական շարժում չէ, բալեն ընդհանրացված շարժում է։ Եվ դրա համար ենթադրենք բարի ոգին շարժելու որոշակի ձևեր ունի, չար ոգին շարժելու ուրիշ ձևեր ունի արտահայտչականության։ Նրա համար պետք է այլեր արդեն ընդհանրացվածություն մտնեն, որոնք անմիջական նկարագրական չեն։ Եվ այսպիսով գրա, հիմա բայց նոր բալեր, մոդեռն բալեր, ավելի դիսկրիպտիվ է, քան թե աբստրակտ է։ Եվ եթե հին բալեն անցումներով է, նոր բալեն կտրտված է, որովհետև տարբեր սկսվուկներու ենթարկվի։ Ուզեմ ասել, որ անմիջականութերեն դուրս եկած է։ Այդ ժամանակաշրջանը անմիջականության հետ կապված գործողություն է։ Այս մշակույթներու դարբերությունը, ասենք եթե անենք չինական և հայկական մշակույթներու դարբերությունը, գտնողը դարբերությունը վերածվել երկրի աշխարհագրական հիմքին։ Հիմա ինչու է այսինքն դարբերությունը։ Մշակույթներու տարբերությունը սկսնական շրջանի շատ քիչ է։ Նախնական մշակույթները այնքան պարզ են, որ իրար մեկ քիչ կտարբերվեն։ Եվ հետաքրքիր է, սկսնական շրջանի, նախնական շրջանի, պրիմիտիվ մշակույթները իրար շատ ավելի նման են։
Հետո եթե որ մշակույթները կսկսին զարգանալ, իրար հետ շատ-շատ կդարդերի։ Հետո գուք այս ժամանակ, ինչպես այսօր, որտեղ այդ մշակույթները շատ կզարգանան, կստեղծվի ինտիգրեյշնը մշակույթների իրար հետ համակցությունը և նորեն ընդհանրությունը կմեծնա։ Հիմա տեսեք, եթե որ պրիմիտիվ մշակույթին կսկսիս, այնպիսի տարրեր կան, որոնք նույնն են միջերկրական ձովի ափին, հարավային Ամերիկայի մեջ և խաղաղ օվկիանոսի մեջ։ Հերարմեր շատ հերու, այդ ժամանակ մարդիկ իրար հասնել չէին կարող, քարե տարե շրջանի մեջ, նույնիսկ լեզվական ընդհանրություններ կան, որտեղ ինքը մշակույթը այնքան տարրակ է, որ բազմազանություն ունենալ չի կարող։ Հետո այդ մշակույթները կզարգանան, նոր-նոր բաները կբերեն, կփոխվի նրան մեկը դարբերվի, մարդկային հաղորդակցականությունը կհասնի մագարտակիմը, որտեղ այնքան իրար հետ կսկսին շփվել, որ իրար հետ նորեն կսկսին նոր ընդհանրությունը։ Այսօր այդ վիճակ, այդ վիճակի սկիզբներն մեկն է։ Նպես որ պրիմիտիվ նախնական մշակույթների ընդհանրությունը ոչ թե ազդեցություն է, այլ վիճակների ընդհանրության կամ նախնականության արդյունք է, և իրենց զարգացման տարբերակումները ստեղծելը գաղված է երկու բանից։ Առաջինը գաղված է մարդու և միջավայրի հարաբերությունից, որև ամեն մեկ միջավայր ինքը կթելադրե իր կամքը տարբեր տեսակի ձևերով, հիմա կխոսեմ այն, և մյուսն էլ արդեն ունեցած կապերով, ազդեցություններով։ Տեսեք, հիմա ես ձեզ մեկ օրինակ բերեմ, Եվրոպան նայեք, հարավային Եվրոպայի մարդիկ ինչպիսին են, ավելի կարճահասակ են և ավելի թուխ են, չէ՞, հյուսային Եվրոպայի մարդիկ պաստահասակ են, շեգ են, սպիտակամաշկ է, ինչու? Ավելի քիչ է ունենում։ Որովհետև եւ որ հյուսային Աֆրիկան սկսեց կլիմայական փոփոխություններով ենթարկվել, Սահարայի անապատը աշխարհի ամենա կանաչ գոտին էր, ամենա հարուստ բուսականությամբ, ամենա շատ եղնիկներով եւ մարդիկ ազատ որս կնեին այնտեղ, այդտեղը սկսավ չուրը եւ գարացությունը բեռնել, եղնիկը սկսավ հյուսիս փախնել, եղնիկի հետևից Աֆրիկայի հյուսային ժողովուրդները սկսեցին քաղտել և քաղտեցին հարավային Եվրոպա։ Այդ ժամանակ միջերկրական ձով այսպես չէր, բաժանված էր չորս ծովերի, միացած էր հյուսային Աֆրիկայի հետ։ Եվ այդ ցավակով եղնիկի հետևից կացին նաև հարավային Եվրոպա, հարավային Եվրոպայի շատ-շատ հին ժամանակներ խառնվեցին այդ գույնը, այդ հասակը և այդ տեղի ժողովուրդը սկսեց որոշ չափով փոխվել։ Ճիշտ է, այդ ընթացքը փոխվեց նաև հետևյալը, որ նաև հարավային Եվրոպան ավելի շատ շփվեց միջին արևելքի հետ, ավելի շատ շփվեց Աֆրիկայի հետ, կանտինենտը, բայց առաջին խառնուրդը, որ հարավային Եվրոպան ստացավ, հյուսային Աֆրիկայինն էր։ Այդեղ հարավի չկացին։ Որ Աֆրիկան չեկավ։ Չեկավ։ Որեն ամեն մար շեգ էր առաջ։ Այ, չէ, հնդևրովական ծեղ այդպես է, հայերն էլ հնդևրովական ծեղ էին այդպես էին։ Հետև ապար նայեք ուզեմ ասել, որ մշակույթը կախված է այն բանից, թե ինչպիսի խառնուրդներ եկան։ Տեսեք, հին հնդիկները բոլորը մոնգոլոյ ցեղերն են, որոնք քաղտեցին հյուսային Ամերիկայեն, հյուսային Եվրոպայեն, հյուսային Ամերիկա։ Եվ հետո Բերինգի նեղուցով անցան և Ալասկայի կողմեն կամաց իջան ներքև, մոտավորապես 30-35 հազար տարի առաջ, ու որոշ գիտնականներ կսեն 25 հազար տարի առաջ։ Այդ պատահական անցում էր, ոչ թե մարդիկ մտածեցին, ձրագրեցին և այլն և այլն։ Հիմա մեկ խումբ անցավ 100 տարի առաջ, 100 տարի առաջ եկավ երկրորդ խումբը,
Arachin khumb ir paymanneru mech ir paymannerun harbarvelov dartsav mi tesagi hntek. Vok bek khumbi hntek, mek kle. Edo yekoga urish paymanneru mech dartsav urish tesak. Yev aispisov Hussein Amerikan arachatsan mi khani hntkagan tsegher. Voron tsakhumov nuyn ein, bats mshavuytov nuynis lezlov darper ein. Նախնական հայկական մշակույթը երկար պատմություններով այսպես է ստեղծվել։ Ամենաշատ օրինակի համար հայկական մշակույթի մեջ հիշված բաները որոնք են։ Առաջինը արևն է։ Արևը։ Մենք ունեցել ենք մոտավորապես 36 տեսակի արևի նշան։ Արևի պաշտամունքը, արևի սիմվոլիկան հայ իրականության մեջ շատ ավելի տարածված է եղել։ 36 սիմվոլիկա միայն արևի մասին, և միայն ոչ միայն սրանք ընդհանուր արյական սիմվոլներ են, այլ նաև շատ ուրիշ սիմվոլներ են։ Բայց մի քանի արդեն ես ձեզ ցույց տվի հայական հին մշակույթի սիմվոլները արևի, որև մեկը այս է, մյուսը շատ պարզ է, այս է։ Մյուս սիմվոլը հայկական արևի ծաղիկի թերթիկներու նման հավիտենականության նշանն է։ Symbol of eternity, ծաղիկի նման։ Մյուսը կլորի մեջ խաչն է, արևը։ Մյուսը պարզապես խաչն է։ Մյուսը արդեն գեր խաչն է, սվաստիկ։ Որը պտտող եղնիկինն է, հավերժության նշանը, անընդհատ բդույտ է։ Այս արևի նշանը, որտեվ այս անընդհատ բդույտ է, այնպես ինչպես այս հավիտենականություն, այս էլ հավիտենականություն։ Ամենաշատ օգտագործվածները այս նշաններն են, որպես արևի նշան։ Սրանք ես միան 6 նշանը, 30 քանի հատուն։ Սիմվոլիկաներու մեջ օգտագործվածը շատ տեսակետեր կենդանիներն են, երկու բնույթի, թռչուններ, որոնք երկնքի մարմիններ կհամարվեին։ Երկրորդը ուժի հետ կապված կենդանիներ էին, պաշտամունքի, աստվածացման նշաններ, ինչպիսին ծուլներ, ինչպիսին արյունցներ։ Դրանք էին օգտագործված կենդանիներ։ Իսկ մյուս կենդանիներից, որ շատ տարածված էր, եղնիկն է, որպես սուրբ նշան, սիմվոլիկա հայկական այդ ժամանակի արվեստի մեջ։ Մարդը ի տարբերություն Ֆրանսիայի մեջ կամ կենդանին ի տարբերություն ֆրանսիական, իսպանական պրիմիտիվ արվեստի, դրված է ավելի վերացական ձևով։ Ֆրանսական և իսպանական արվեստի մեջ կենդանին իր ծավալով դրված է, մարդը իր ծավալով դրված է, այստեղ մարդը կծերով դրված է հայկական իրականության, ավելի վերացական, պայմանական, ավելի անմիջական ձևով։ Հայկական արվեստի մեջ գույնը քիչ օգտագործված է, գույնը մնացել է միայն խեցեղենի, գավամանների մեջ, գավի համաններու մեջ, որտեղ օգտագործված է մեծ մասամբ սևը, սրջակույնը, ջերմակը, բայց մյուս տեղերը մեջ չէ հասած, իսկ ժայռերու վրա գույնը չէին օգտագործել, հետևաբար մնացել է մեծ մասամբ գծային արվեստ։ Հետաքրքիր կերպով հայ իրականության մեջ պաշտվել է նաև քորդը, ֆրոգ։
Մնավերջերս կդվեցավ գանաչ քույնի մեծ կորտմը։ Հին տաճարներում եկ մեջ ինեն օլթեր։ Մեծ սիրուն մտովես մեղգես մետրանոց պես մեծ կորտեր, որպես հետաքիր, ոտև կորտ այն կենտայնե, որ բազմակյանք է, մետամորֆոզ ունեցող բազմակյանք է, երկու կյանք ունի, ջրի կյանք և ցամաքի կյանք, և միշտ խորհրդավոր բաներու հետ կապված են կորտի կյանքը, խորքորտի պաշտամունքը։ Այս սիմվոլներն է, որ շատ տարածված են եղել հայ գիտականության մեջ նախնական արվեստի։ Այս ընդհանուր պատկերը, որ ես ուզեցի ձեզ դա, շատ բան կարելի է խոսել նախնական արվեստի մասին, մի ամբողջ 20 ժամ, բայց այսքանը այսօր երեք է։ Ընդհանուր պատկերն է պատկերը, այո։ Այս նախնական միջավույթը սուբյեկտիվ առաջ է, այսինքն սուբյեկտի առաջ կամ հետ լինելու հարց չկա։ Չկա։ Սուբյեկտը այս հարցերու մասին կան սուբյեկտի մեջ շատ տվյալներ, բայց սուբյեկտի մեջ եղած, նայեք, այսպես է, ենթադրենք սուբյեկտը, որ գխոսի երևույթներու մասին, այնտեղ հարավային Ամերիկայի մասին խոսք կա, չկա, ոչ էլ Չինաստանի մասին խոսք։ Չէ, ասել ձեցի, որ… Չէ, ուզեմ ասել, որ սուբյեկտը գխոսի որոշակի միջավայրի շրջաններում, բայց կխոսի արժեքներու մասին, որոնք հավիտենական են, ճիշտ են բոլոր տեղերում, բայց չի նշանակել, որ այնտեղ պետք է նաև խոսվի այն, ինչ ենթադրենք միջին արևելքի մեջ չկար, որտեղ այդ միջավայրի մեջ սուբյեկտը կրվեց, որտեղ տարբեր բան է, դες հիմա ես կգնամ խոսիլ մարդու ազնվության, աստվածավախության մասին, բայց եթե որ այդ մասին կխոսիմ, ես կխոսիմ հայկական պայմանները, ամերիկյան պայմանները, եվրոպական պայմանները, բայց եթե որ ես նույն արժեքներու, նույն բաներու մասին խոսեմ աֆրիկացիներուն, չէ, խոսիմ չինացիներուն, խոսիմ ենթադրենք ճապոնցիներուն, նույն ձևով կխոսիմ, բայց փոխանցությունը, իմաստը, պատկամը նույն է գրել։ Այս սուբյեկտը քողություն ուներ այն ժամանակին, այս բաները կբաշխեին արել… Նո, սուբյեկտը այն ժամանակ քողություն չուներ, սուբյեկտը քողություն չուներ այդ ժամանակ, տեսեք, ի՞նչ կսե Ավետարանի մեջ, երբ դուք մանուկ էի, ես ձեզ կխոսեի մանկանն էլ, մարդկության է ուղղա, չէ, և որ դուք հասունացաք, մեծացաք, և ձեզ էլ կսկսին խոսել մեծի լեզու։ Հիմա մարդկության մանկության ժամանակ այս լեզուն է եղել, այս խոսակցությունն է եղել, և որ մարդկությունը անցել է մեր հասունացման շրջանը, խոսակցությունն է փոխվել։ Դեսեք, հին, եթե հին ժպատմության մեջ Քրիստոս կար, և կար և չկար, կար որպես աստվածային պատկամ, որպես հնարավորություն, որպես աստվածային սկիզբ, բայց Քրիստոսը որպես այդպիսին որոշ ժամանակի հետո եկավ։ Ուրեմն կա ժամանակ, որ Քրիստոս գա, կա ժամանակ, որ Քրիստոս որպես այդպիսին չկա, և երկու ժամանակները նույնն են, չեն գտնարույնը, ուրեմ այդ կա նախաքրիստոնեական ժամանակաշրջանը, որտեղ Աստված մեզ հետ կխոսիր այն լեզվով, մենք որ գտնայինք հասկնալ, որտեղ մենք թերմանուկ էինք, և որ մենք հասունացանք, մեզ հետ սկսավ խոսել մեծերու հասունացած մարդու լեզվով, և մենք այս երկուսը նույնեցնել կարող ենք և չենք կարող, կարող ենք այն իմաստով, որ ասածի իմաստը նույնն է, բայց իրար չենք կարող նույնացնել, որտեղ ասելու ցևը և ասելու մեծությունը, ուզելու հարստությունը նույնը չէ։ Կարողացա՞ եմ իդքս պատասխանել։
դրա մինչև եկող երկու շաբթի։ Հույս ունեմ ավելի շատ մարդիկ դուքան։